Դժբախտ պատահարի զոհ դարձան Վարդ, Լուսինե, Թամարա եւ Սարգիս Թարզյանները, ովքեր ապրում էին Ռուսաստանի Դաշնության Լերմոնտովկա ավանի գյուղ Թենգինկայում։ Հուղարկավորությունը տեղի կունենա հոկտեմբերի 14-ին Թենգինկա գյուղում։ Հոկտեմբերի 14-ին Գանձագյուղում Վիտալի Փանղրատյանի ընտանիքի կողմից կկատարվի հոգեհանգստի արարողություն։ Վիտալի եւ Թամարա Փանղրատյանները եւ բոլոր հարազատները ցավակցում են Անտոն, Թամարա, Գարիկ Թարզյաններին, Կարեն, Ալինա եւ Հովհաննես Սարգսյաններին իրենց սիրելի Վարդ եւ Լուսինե Թարզյանների ընտանիքի ողբերգական մահվան կապակցությամբ։ Էյ դու, ջահել, հպարտ հասակ, թռար ոսկի աստղի պես, քեզ հետ տարար երգեր ու սեր, տարար գարունն իմ սրտեց։ Քար կսեղմեմ սրտիս հիմա, կելնեմ սարերը լալու, ախ, լաց, ինչքան, ինչքան կուզես, անցածն էլ հետ չի գալու։